լինում է Չիլինում, մի ջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդն ապրում էր մի երկրում, որտեղ ընդունված չէր վերակառուցելը։ Կար մի հին ավանդույթ, հինը պետք է քանդել, ապա նոր մտածել, թե ինչ ես ուզում կառուցել։ Ընդ որում բոլորը գիտեին, որ քանդելն անվճար չի լինում, բայց միևնույն է փորձում էին խուսափել քանդելու համար վճարելուց։ Եկել եք, քանդել եք, բարի եղեք այդ մարդկանց վճարել։ Չեք վճարում, մինչև վերջ գնալու եմ, մինչև Հագա պետք է հասնեմ, սա մինչև Եվրոմիության դատարան պետք է հասնեմ այս գործը, սա չի մնալու։ Մեր հերոսի երկրում կարել էր քանդել ամեն ինչ, քանի որ քանդելը նախ և առաջ ֆիզիկական իմաստ ունի, առաջին հերթին քանդում էին այն, ինչ ֆիզիկապես ներկա էր, նախ դրանք ավելի վաղ տարիներին կառուցված շենքերն էին, ընդ որում նշանակություն չուներ, թե շենքը կառուցվել է 100 տարի առաջ, 50 թե 25, եթե շենքը կա, ապա այն պետք է քանդել, ասում էր հին իմաստությունը։ Հնությունը պետք է պաշտպանվի, քանդելը ուր ենք հասնում, գեղեցիկ շենք ինչ ենք հանդում, Թոմնա մնա հիշատակ մեզի։ Մեր հերոսը առանձնահատուկ կերպով չէր սիրում ծառ կամ ընդհանրապես կանաչ տարածություն, համարում էր, որ դա անիմաստ վատնված տարածք է, որտեղ կարելի էր բետոն լցնել, պատեր կառուցել, ավտոտնակ կամ մի օբյեկտ հիմնել։ Նույն կարծիքն ուներ նաև պետությունը, որ ամեն կերպ խրախուսում էր կանաչի վերացումն ու բետոնի տարածումը։ Օրինակ, պատահում էր այնպես, որ հանկարծ մի որևէ հին այգի հիմնահատակ ոչնչացվում էր, որ նորը կառուցվի։ Հատկանշական էր, որ դա արվում էր դեմքի այնպիսի արտահայտությամբ, կարծես փրկության միակ ուղին քանդելն էր։ Հոգեբանները ցավոք չէին զբաղվում այս խնդրով, բայց ակնհայտ էր, որ այն ունի հոգեբանական կողմ։ Կարելի էր ենթադրել, որ մեր հերոսի նախնիներն այնքան էին տեսել մշակույթի ավերում, որ այն դարձել էր կանոն, և եթե օտարները չէին հարձակվում, չէին ոչնչացնում մշակույթը, ապա դա այնքան տարօրինակ էր, որ մեր հերոսը դա սկսում էր անել ինքը, այսպես ասած, ավանդույթը չխախտելու համար։ Ինչքան գիտեմ, հին Երևան պետք է կառուցեն։ Ինչի հին Երևանը քանդվեց, որպեսզի նոր հին Երևան կառուցեն։ Մյուս կողմից այնպիսի տպավորություն էր ստեղծվում, որ մեր հերոսի երկրում քանդելը ինքնահաստատման ձև է, եթե քանդում ես, ուրեմն կաս։ Քանդելու ավանդույթը նույնքան հին էր, որքան մեր հերոսի մշակույթը։ Սկզբում քանդել էին հեթանոսականը, հետո քրիստոնեականը, հետո օտար պետությունները, որոնց մաս էին կազմել, ապա սեփականը, որը նոր էր ձևավորվել։ Ի վերջո նոր մշակույթ կառուցելու կայսրական ծրագիրն այնքան խոր արմատներ էր գցել, որ նույնիսկ կայսրության փլուզումից հետո քանդվել էր այն, ինչը պետք է ժառանգություն համարվեր ու պահպանվեր։ Նույնիսկ այն, ինչ ավելի ուշ էր կառուցվել, ակնհայտ էր, որ պետք է նորից քանդվեր, որովհետև եթե սկզբում քանդում էին քաղաքական նպատակներից ելնելով, ասենք դա եղել էր ինքնիշխան պարլամենտի շենքը, ապա հետո քանդում էին փողի կամ զուտ քանդելու ավանդույթին հավատարիմ մնալու համար։ Ответ необычайно прост. Чтоб Иван-царевич вышел принцем и от бед избавился на раз. Поломать-то нужно главный принцип. Принцип – все ломать, что видит глаз. Քանդելուց հետո մեր հերոսը նախը պարտանում էր, որ կարողացավ մի հերթական նվաճում գրանցել, ապա փորձում էր դատարկությունը լցնել ինչ-որ նոր բանով, իսկ քանի որ կառուցել չէր ստացվում, կամ ավելի ճիշտ կառուցողները միշտ շատ ավելի քիչ էին լինում, քան քանդելու կողմնակիցները, դատարկությունը փորձում էին լցնել նոր մի բան քանդելով։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։